Kristallayn hamovjur patmakan aghpyurits kha katsner sieli hayas hayastani harapetutyunum aprogh azgayin programmasutyunner ovker irents kyanqa tvel en kam patrastan yeghel irents kyanqa tal hanun hayastani harapetutyan yev hanun artsakhi harapetutyan tavatskayin amboghtsakanutsyan aisor ais shenkum mi kani meter heravorutyan vra tegi unenum entamena khagakakan show. Ես կարող եի ներկայացնել, թե ինչքան իրավական խնդիրներ կան այն նախագծերի մեջ, որոնք շրջանառվել են, բայց դա այսօր օրակարգային հարց չէ։ Ուղղակի հերթական անգամ փորձ է արվում ծածկել այն իրողությունը, որը տեղի է ունենալու մոտ օրերս, այսինքն Բերձորի, Աղավնոյի և մյուս համայնքի հանձնումը։ Ով երբևիցե գնացել է Ստեփանակերտ, նա Բերձոր քաղաքով անցել է, եթե Քարվաճառի ճանապարհով իհարկե չի գնացել Լեռնային Ղարաբաղ։ Աղավնո գյուղում ապրում է մի մարդ, ում կարելի է անվանել 21-րդ դարի Գարեգին Նժդե։ Դա Աղավնո համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանն է։ 20-րդ դարում մենք ունենք Գարեգին Նժդե։ Եւ ունենք այլ հրամանատարներ, ովքեր իրենց կյանքը եւ ազատությունը զոհեցին, որպեսզի այսօր առնվազն Սյունիքը մնա Հայաստանի Հանրապետության կազմում։ Այնտեղ գտնվող անձինք ազգային ժողովի շենքում մեծամասնություն կազմող քաղաքական ուժերի կողմից կառավարության կազմում նշանակված անդամներից մեկը ասել էր, որ Գարեգին Նժդե, մոտավորապես ասել էր, որ Գարեգին Նժդե ֆաշիստ է, իսկ ազգային գաղափարախոսությունը համարել էր արհեստական կերտ միֆ։ Հիմա նրանց լրության և քաղաքական շոու կազմակերպելու միջոցով փորձ է արվում հերթական անգամ արդեն 21-րդ դարում թուրքերին հանձնել 21-րդ դարին մեր Գարեգին Նժդեին, Աղավնո համայնքի բնակիչներին, ովքեր իրենց կյանքը վտանգել են բազմիցս հանուն Արցախի և հանուն Հայաստանի։ Ես ուղղակի շատ կարճ կասեմ, այն անձինք, ովքեր չեն սիրում ընդդիմությանս կամ գտնում են, որ չպետք է մասնակցեն, դե այն ինչ հիմա տեղի ունենում ազգային ժողովում, դրանից ձեր կյանքը չի բարելավվելու։ Այն խոստումները, որոնք ձեզ տրվել են, դրանով ձեր կյանքը չի բարելավվելու, բայց Բերձորի, Աղավնոյի հանձնումով ձեր կյանքը գնալով ավելի է վատ հանալու։ Ինչպես եղավ, ինչպես ձեզ ասում էին, որ միջև Ղարաբաղի հարցը չլուծեք, լավ չեք ապրելու, հիմա Արցախի մեծամասնությունը հանձնված է, իսկ այն ինչ մնացել է, գտնվում է վտանգի տակ։ Եթե դա էլ հազդվի, դուք ավելի վատ եք ապրելու, որովհետև Հայաստանը չէր Արցախի անվտանգության երաշխավորը, իրականում Արցախն էր Հայաստանի անվտանգության երաշխավորը, որպես կենդանի վահան, որը պաշտպանում էր Հայաստանը։ Եթե մենք հիմա այս քաղաքական թեմայով շեղվենք և մոռացության տանք, որ այս քաղաքական աղմուկի ներքո փորձ է արվում հազդել Աղավնո, Բերձորը և հայկական այն համայնքները, որոնցով հիմա Հայաստանը մի փոքր ճանապարհով կապված է Արցախի հետ, ապա մենք շրջելու ենք հայոց պատմության վերջին էջը, և մի օր այստեղ ուղղակի ցուցանակ է լինելու, հենց Բաղրամյան փողոցում է լինելու այդ ցուցանակը, որ ժամանակին այստեղ ապրել է հայ ազգ։ Մենք դա չպիտի թույլ տանք։